Հաղորդավար Հրաչ Մուրադյանի կինը Անաշե Խոդավերդին ինստագրամյան էջում տխուր հրապարակումով է կիսվել։ Վերջինս հրապարակել է երիտասարդ աղջկա լուսանկար և հայտնել նրա կյանքից անժամանակ հեռանալու մասին լուրը։ Էլիա Ծատինյան։ Նախորդ շաբաթ էր, և այսօր դու մեզ հետ չես այլևս։ Մեր սիրելի Էլիան լքեց մեզ չափազանց վաղ։ Աղոթքներս նրա ընտանիքի և ընկերների համար։ Անվտանգ վարեք մեքենան։ Դուք երբեք չգիտեք՝ մի տեղից դուրս գալիս արդյոք հետ կվերադառնաք տուն, թե ոչ, իր հրապարակմանը ավելացրել է Անաշեն՝ այդպիսով ակնարկելով, որ երիտասարդ աղջիկը մահացել է ավտովթարի հետևանքով։ Ցավակցում ենք այս աղջկա հարազատներին։ Նշենք նաև, որ վերջինս աշխատում էր Աշխեն Կոստանդյանի Beauty Fabric գեղեցկության սրահում որպես վարսահարդար։ Կյանքից անժամանակ հեռացել է սիրված դերասանուհի, ՀՀ մշակույթի վաստակավոր արտիստուհի Զարա Արամյանը։ Դերասանուհի, հաղորդավարուհի Զարա Արամյանի մահը շատ ծանր է ընդունվել մարդկանց շրջանում։ 55 տարեկան հասակում այս դերասանուհին լքեց երկրային կյանքը։ Դերասանուհին շատ սիրված էր և հանրության կողմից, և հայկական շոու-բիզնեսի մի շարք ներկայացուցիչների կողմից։ Իրենց ինստագրամյան էջերում ցավով ու ափսոսանքով են կիսվել հայկական շոու-բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ։ Երգչուհի Հռիփսիմե Ելինյանը տարածել է Զարա Արամյանի լուսանկարն ու գրել. «Իմ սիրելի Զարա, լույսերի մեջ մնաս»։ Դերասանուհի Եվա Բաղդասարյանը գրել է. «Անասելի ցավ, Զարա ջան»։ Դերասան Գրիգոր Դանիելյանը գրել է. «Հանգչիր խաղաղությամբ, մեր սիրելի Զարա»։ Արմեն Պետրոսյանը գրել է. «Հանգչիր խաղաղությամբ, Զարա ջան»։ Հաղորդավարուհի Մանե Գրիգորյանն էլ տարածելով դերասանուհու լուսանկարը իր ցավն է հայտնել. «Զարան էլ մեզ հետ չէ, լույսերի մեջ մնաք, լուսավոր մարդ»։ Նշենք նաև, որ այսպիսի հրապարակումներով իրենց ինստագրամյան էջերում շատ ու շատ հայ հայտնիներ են կիսվել։ Դերասանուհու դուստրը՝ Էլեն Գասպարյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. «Իմ ամենալուսավոր, ժպտերեսիկ ու ծիծաղկոտ, արդեն կարոտում եմ ծիծաղդ ու ժպիտդ, չգիտեմ, թե էլ ինչ եմ անելու, ոնց, միշտ զգալու եմ կարիքդ։ Մորս Զարա Արամյանի այդքան մեծ սիրտը, որի մեջ տեղավորվում էինք բոլորս, այսօր կանգնեց։ Հուղարկավորությունը տեղի կունենա ամսի 20-ին Նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցում ժամը 17:00-ից»։ Ողջ ինստագրամյան և ֆեյսբուքյան հարթակը սգում է այս սիրված մարդու կյանքից անժամանակ հեռանալը։ Նշենք, որ տարիների ընթացքում բազմաթիվ ֆեյք կայքեր նյութեր էին տարածում այն մասին, թե դերասանուհին մահացել է։ Զարա Արամյանը ինքը պարբերաբար տարածում էր նմանատիպ հրապարակումներն իր ֆեյսբուքյան էջում։ 2023 թվականի հոկտեմբերի 8-ին նա տարածելով նմանատիպ հրապարակում հետևյալն է գրել. «Կրկին ու կրկին, աշխարհը շրջվի ու գազազի, միևնույն է, սա անվերջ լինելու է, որ պարբերաբար ինձ տարբեր կայքեր թաղեն, որպեսզի իրենց դիտելիությունը շատանա։ Նորից անհանգստացածները զգուշորեն մոտենան, զանգեն երեխաներիս, բարեկամներիս, մոտ ընկերուհիներիս, հարևաններիս, որ ճշտեն, մնացածը նյութի տակը դնեն լացող սմայլիկ կամ ցավակցականներ գրեն, ջերմ խոսքեր, այնքան ջերմ, որ մտածում եմ, բայց լավն էր խեղճ կինը, թե խի էլի գնաց, օգնում է միայն հումորի զգացումս։ Մի խոսքով, սիրելիներս, մի անհանգստացեք, ես ողջ առողջ եմ, շնորհակալ եմ վշտացողների նուրբ զգացումների համար»։ Այս հրապարակումը դերասանուհին տարածել է դեռ 2 տարի առաջ և նմանատիպ հրապարակումներ իր ֆեյսբուքյան էջում շատ անգամներ տարածում էր և հումորի վերածում, դե իսկ այսօր նրա մահը արդեն, ցավոք, իրականություն է։ Զարա Արամյանը ֆեյսբուքյան իր էջում հրապարակումով էր հանդես եկել տարեվերջին և շնորհակալություն հայտնել։ «Ամեն ինչի համար շնորհակալ եմ՝ դստերս նշանդրեքի, ձեր սերը բազմիցս արտահայտելուն, ձեր աղոթքներում լինելուն ու հիվանդությունս ավելի խորանալու համար։ Պատրաստ եմ դիմավորելու նոր 2026 թիվը ու հույս տածել, որ երկիրս խաղաղ կլինի, իսկ մարդիկ էլ բարի ու քաղցր։ Շնորհավոր իմ նախշուններ ջան, Նոր տարին։ Ես շարունակում եմ ձեզ սիրել», նշել է սիրված դերասանուհին ֆեյսբուքյան իր էջում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնել էինք հեռուստահաղորդավարուհի, ՀՀ մշակույթի վաստակավոր գործիչ, դերասանուհի Զարա Արամյանը սրտի լուրջ խնդրի և թթվածնի անբավարարության պատճառով տեղափոխվել է Երևանի Երացու թիվ 1 հիվանդանոցային համալիր։ Զարա Արամյանը գտնվում է հիվանդանոցի վերակենդանացման բաժնում, բժիշկները նրա վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր։ Արմնուր.am-ը զրուցել էր Զարա Արամյանի ամուսնու՝ Արտաշես Գասպարյանի հետ, ով ասել էր. «Այո, Զառան շատ ծանր վիճակում է, շնչում է թթվածնի ապարատի միջոցով, լուրջ խնդիրներ կան սրտի հետ կապված։ Այս պահին մեր հույսը միայն Աստծո կամքն է, որ նա այս վիճակից կարողանա դուրս գալ»։ Ավելի ուշ Զառա Արամյանի դուստրը ֆեյսբուքյան էջում հուզիչ գրառում է թողել։ Հա, մամայի վիճակը ծայրահեղ վատ ա, խնդրում եմ մի հարցրեք, թե ինչն ա, սիրտն ա ու այլ կապակցված խնդիրներ, միակ բանը, որ կարող եք անել, դա աղոթելն ա։ Ուրարտուն ֆեյսբուքյան էջում հայտնում է. Խորը ցավով տեղեկացնում ենք, որ մահացել է Ուրարտու ակադեմիայի սան Վահան Պետրոսյանը։ Վահանն իր ֆուտբոլային քայլերը սկսել է 6 տարեկանից Ուրարտու ակադեմիայի մանկապատանեկան թիմերում, այնուհետև հանդես է եկել Ուրարտու 2-ի կազմում։ Մեր ցավակցությունն ենք հայտնում նրա ընտանիքին և հարազատներին։ Հանգչիր խաղաղությամբ, Վահան, դու ընդմիշտ կմնաս Ուրարտուի մի մասնիկը, նշված է հայտարարության մեջ։ Մեկնաբանությունների դաշտում շատերը փորձել են ճշտել, թե ինչից է մահացել երեխան։ Այս մեկնաբանություններին ի պատասխան գրել են, որ երեխան մահացել է հրազենային վիրավորումից։ Ցավակցում ենք երեխայի ընտանիքի անդամներին։ Հունվարի 12-ին առեղծվածային ու ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 19:50-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Երևանի քրեական վարչությունում և ՀՀՆԳՆ ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Կիևյան կամրջի տակ Հրազդան գետում դի կա։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայր են ժամանել Երևանի քրեական ոստիկանության ծառայողները, վարչության պետ Հայկ Հարությունյանի, ոստիկանության Մաշտոցի բաժնի հերթապահ խումբը, բաժնի պետի և տեղակալ Գևորգ Պողոսյանի գլխավորությամբ։ Ահազանգով ժամանել են ՀՀՆԳՆ փրկարար ծառայության Երևանի թիվ 5-րդ հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Տեղում պարզվել է, որ տեղեկությունը հավաստի է, հայտնաբերվել է անձը չպարզված դի։ Տեղի ունեցածը դժբախտ պատահար է, ինքնասպանություն, թե սպանություն՝ պարզվում է։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ հայտնաբերված դիակը Միխայիլ Դ-ն է, ով մեկ ամիս շարունակ անհետ կորած էր համարվում և ոստիկանությունը փնտրում էր նրան։ Հունվարի 12-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ժամը 14:20-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Շիրակի մարզի քրեական վարչությունում, ՆԳՆ ոստիկանության պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակում և ՆԳՆ ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Արթիկի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արթիկ քաղաքի Խանջյան փողոցի տներից մեկի բակում տղամարդու դի կա։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է։ Նշված փողոցի 8 հասցեի մոտ քրեական համայնքային ոստիկաններն ու պարեկները հայտնաբերել են Արթիկ քաղաքի բնակիչ 64-ամյա Հովհաննես Ղ.-ի դին։